Nachmi asta tumanem, Nicol Pașinianin, tumate, iedgire, sepakan dukeanna. Ucara vodki vrea voroși, padgama vorneri, narkeli, irent, liazoriționari, șergeanak, nerum, gortune, sunt travale. E tantat, hartu pata sani vor, vodki vrea voroși, megbor, menkira vom conect zanotanal, aiska mai pasta tahtin, heto tutaki pe sarta, kin gorteri, nakararuționari, nascanali, mi-a zeva, kerpum, matalis. E cine și-a acum vor oameni nici verceațața. Iraca nu Aderbejanie, Panac Tsunerin, Serani, vrea dervat pasta tăterii, meg vor țană tanumei. Evnaev Hanruțean, ci vața aitelo, bolor chetere, merana în gestuțiunele neing, pohanțum, hasca numei în chincencan. Hasca numei vor pe che dimagraveng, ai și-și hanuțiunerii amisner șarunac, ai manipulația in, kehtikin, sepakan jogovartin khapelun, te jogovurt, ierkenki, ticele arten khaotsuna, hesa, hesa, stora grumen cu galisa, men ca sumen sute. E viracanu, testumen ca inchetere, vor ai pasta tchterum nerkaia stumere aderbejane, testumen ca id vatangnere, ince anum caravaruciune, Hascanalov vor da dăjvare hreamsner sepakan jogovrtin, hatik hatik arants pastatuk storagrelu, ikatare porcume ikataratel, et bolor panjnere, vor verciu miat spitak tuht beri, asitesek khagagutyan spitak aveli chish partutyan, deroshe berelem vaveratsnelu. Hartes, oreres tavushum vor asumei, Nicol Pașinian ner asum, te ինչ որ Ադրբեջանը ուզում է մի հատված, որը Հայաստանի Հանրապետության մարտ չի։ Կոնկրետ, որ քարտեզով է, որ Հայաստանի Հանրապետությունն ու Ադրբեջանական Հանրապետությունը համաձայնվել են։ Ասել են այս քարտեզով համաձայնենք, որ այս հատվածը Ադրբեջանին է անցնում, այս հատվածը մնում է Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Մանուկյան, ուղղակի խորհուրդ կտամ տարբեր կենթանիների հետ ասոցիատիվ համատություններ չբերել, որովհետև չեմ կարծում, թե այդտեղ դուք շահեկան դիրքում եք։ Ինչ վերաբերվում է հարցի մնացած մասին, ես կասեմ հետևյալը, որ քարտեզների վերաբերյալ այս պայի դրությամբ որևէ համաձայնություն Հայաստանի և Ադրբեջանի միջև չկա։ Կա համաձայնություն, որ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Եվ կան բռնում, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետք է տեղի ունենա սահմանագծման, սահմանազատման գործընթաց։ Եվ սահմանազատման գործընթացի համար նույնպես քաղաքական հիմքը պետք է լինի Ալմատի հռչակագիրը, եւ ինչ որ ես ասացի, ըստ էության ոչ մի նոր բան չասացի, որովհետեւ այն ինչ ես ասացի արդեն իսկ հրապարակվել է դեռևս 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Կարակոմ հանդիպման արդյունքներով։ Եվ հա, մի րոպե, մի նրբություն էլ, իմ ասածը նշանակում է հետեւյալը, որ ինչ նշանակում Ալմատի հռչակագրի հիման վրա իրականացնել սահմանազատում։ Դա նշանակում է ոչ թե Հայաստանի և Ադրբեջանի միջև նոր սահման ստեղծել, այլ նշանակում է խորհրդային միության ամենավերջին դեյուրե նշանակություն ունեցող սահմանները վերաարտահայտել գետնի վրա։ Այսինքն այն տրամաբանությունը, որով առաջնորդվում ենք, դա է։ Արձագանք։ Հա, մի րոպե, մի նյուանս էլ կար հարցի վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է ձեր նշած առաջին հարցին, ես գիտեմ իմ լիազորությունները, կարող եմ կայացնել որոշումներ և կայացնում եմ լիազորություններ, իմ լիազորությունների շրջանակում որոշումներ, և ես չեմ կարող սահմանափակել որևէ պատգամավորի գործունեությունը և մանդատը, բայց ես կարող եմ նաև սահմանել որոշակի տրամաբանություն, կարգ, նաև արձագանքել որոշակի իրադարձությունների, եթե ձեզ թվում է, թե կառավարությունը երկրի անվտանգության հետ կապված խնդիրները պետք է մատուցի ձեզ, որպեսզի դուք ձեր նեղ քաղաքական շահերի շուրջ իրականության հետ աղերսներ չունեցող
բեմադրություններ ներկայացնեք, դուք սխալվում եք։ Այո, ես կայացրել եմ որոշում, ընդ որում, չգիտեմ, ոտի վրա ոնց տեսակ, թե որոշումը երբ եւ որտեղ կայացրեցի, համեն դեպս հիշում եմ, որ նստած եմ եղել այդ ժամանակ որոշումը կայացնելիս։ Արձագանք։ Ինչ վերաբերում է բեմադրությանը, ըստ դերասան նստած չի։ Եթե որևէ մեկը իրան կատակի կամ ծաղրացուի տեղը դնում, այդ ուրիշ պրոբլեմա։ Կարող եք առիթից օգտվել, օրինակ Ռուբեն Ռուբինյանին ասենք, այսօր կարգ խախտենք, արձագանքից հետո գոնե մի քանի հարց։ Նորից եմ հարցնում, Ալմատայի հռչակագրով Խորհրդային Միության վերջին քարտեզ ասածը որնա, որովհետև Հայաստանը ամիսներ շարունակ պնդում էր գլխավոր շտաբի 74-78 թվերի քարտեզը, Ադրբեջանն ասում էր, որ ձևակերպենք ընդհանուր քարտեզներ, ի վերջո այդ սահմանագծում, սահմանազատում ասածը թղթի վրա է, քարտեզի վրա է լինում։ Նորից եմ հարցնում, կա կոնկրետ քարտեզ, թե ուղղակի Ադրբեջանը մի հատ թղթի վրա գծել է քարտեզ, ասել է այսենց պետք է գնամ ու Տավուշում բնակիչների հետ հանդիպաններ, Ադրբեջանը ինչ է ասում, Ադրբեջանը ինչ է ուզում, Ադրբեջանը ոնց է սպառնում, այդ նույն փոխանցումը Ադրբեջանի կողմից ներկայացնում են ոսկեպարծուն, ներկայացնում են Բաղանիսում։ Եթե հնարավոր է, պարոն Ռուբինյան, Նիկոլ Փաշինյանը արձագանքից հետո 1-2 ոչ, հնարավոր չի, պարոն Մանուկյան։ Մի անգամ տվեք, էլի որ այդ բանավեճը էսպես է։ Պարոն Մանուկյան, ավարտեք, մենք ունենք կանոնակարգ, շուտ փորձեք ավարտեք, այլ ավարտեցիք արդեն, համեցեք պարոն Վարչապետ։ Ուրեմն պիտի արձանագրեմ, որ ոսկեպարի եւ Կիրանցի բնակիչների հետ հանդիպման ընթացքում ես ոչ մի աշխատանքային տեղեկատվություն մեր սիրելի հայրենակիցներին չեմ փոխանցել։ Ես խոսելով Ադրբեջանի դիրքորոշումների մասին, ես խոսել եմ Ադրբեջանի հրապարակային արտահայտած դիրքորոշումների մասին, որոնք հասանելի են բոլորին։ Այսինքն հիմա դուք ձեր հարցի ենթատեքստը կամ ենթատեքստը չէ, կոնտեքստը այնպիսին էր, որ ինչ որ աշխատանքային հատուկ տեղեկատվություն եմ ես այնտեղ կիսել, կամ այդ առումով իմ ասածը տեղավորվում է աշխատանքային հատուկ տեղեկատվության մեջ, ես կիսել եմ հրապարակային տեղեկատվությունը, այդ բան, որ այլ զուգահեռ մեկնաբանություններ եմ արել, որոնք այդ տեղեկատվության շրջանակում չեն տեղավորվում։ Եվ նաև եթե քարտեզ եք ուզում, ես ցույց եմ տվել Հայաստանի քարտեզը եւ կարող եմ էլի ցույց տալ։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, կա ֆորմատ, այս նիստի, չենք խախտում ֆորմատը։